Բարի երեկո Հայր ջան, ուրեմն այսօր շատ զբաղված օր էր իմ համար, մի քանի հանդիպումներ ունեցա, երեկվա կոչին, որպեսզի համախմբվենք հայերով, հայահավաք անենք եւ կոնկրետ խոսենք մեր սպասվելիք ապագայի գործողությունների մասին, ինչպես ձերբազատվենք հանցագործ այս ռեժիմից, բռնապետությունից եւ ինչպես արագ ուրեմն կազմենք ծրագիր այս ցեխից երկիրը դուրս բերելու։ Մեզ միշտ հավատացրել են, որ հայ արգանդը չորացել է եւ 1-3-4 հոգուց բացի չի ծնել մեկին, որը հնարավոր է, որ այս երկիրը կարողանա ղեկավարել։ Իսկ իրականությունը այն է, որ բավականին շատ են ունակ հայերը, մաքուր հայերը, հայրենասեր հայերը, ազգանվեր հայերը, նվիրյալ հայերը, ովքեր որ հայրենիքը սիրում են անշահախնդրորեն եւ ովքեր որ պատրաստ են երկրի կառավարություն ստանձնել, արհեստավարժ հայերը, խելացի հայերը եւ ոչ հայտնի հայերը, որովհետեւ այդ զանգվածը միշտ աշխատել է լինել, այսպես ասած, առաջնագծում եւ համոզել ժողովրդին, որ էսա ձեր ընտրությունը կամ վատը կամ ավելի վատը, ու միշտ այդ ընտրության առաջ են կանգնացրել։ Եվ ստվերելով ցանկացած որևէ մեկը, ով իրենց սիստեմի մաս չի կազմում, եթե փորձում էր գլուխ բարձրացնել կամ խոսել, որ գիտեք ինչ կա, ասենք Կարապետյան Վարդանը, օրինակ, շատ արհեստավարժ, խելացի, տնտեսագետ է, բավականին մեծ փորձ ունի եւ այլն, ապա եթե նա սիստեմի մարդը չի, կուսակցական չի եւ այլն, արագ նրան ուրեմն չեզոքացնում են եւ թույլ չեն տալիս, որպեսզի նա ասպարեզ դուրս գա, քանի որ այդ սուրտ օրակարգերը եւ ամեն ինչը մարդկանց համոզել է, որ ահա ունենք մենք 2, 3, 4 կամ էս հիննա, կամ էս նորնա, կամ սրա հնի հիննա, կամ էլ հնի հիննա, ուրիշ ընտրություն չունենք։ Եթե ոչ Լևոնը, ապա Սերժը, եթե ոչ Սերժը, ապա սա, եթե ոչ սա, ապա նորից Լևոնական ինչ-որ մեկը, եթե նա չէ, ուրեմն Սերժական ինչ-որ մեկը, այսպես անդադ այդ պինգ-պոնգ են խաղացրել մեր ժողովրդին, եւ մեկը մյուսին պաս տալով, մեկը մյուսին ընդդիմություն խաղալով, մեկը մյուսին այսպես ռուսերեն ասած պատերժկա անելով, հա, թույլ չեն տվել իրական գործունյա խելացի մարդիկ ասպարեզ դուրս գան։ Մենք ուզում ենք կոտրել այդ կարծրատիպը։ Եվ հենց այդ հանդիպումներն են ես կազմակերպում երեկվանից եւ ապշած եմ լրիվ անծանոթ մարդկանց հետ հանդիպում եմ, լսում եմ եւ զարմացած եմ, ճիշտն ասած, այսօր երկու շատ կարեւոր հանդիպում եմ ունեցել, այսինքն մի քանի հանդիպում եմ ունեցել, որից կարևորել եմ երկուսը, որովհետեւ մարդկանց եմ հանդիպել, ում ես մեծ հաճույքով, ընդամենը մի քանի ժամ շփվելուց հետո մեծ հաճույքով ուրեմն որևէ ոլորտ կվստահեի այս երկրում ղեկավարելու, հասկանալով, որ այս մարդը ինչ է տեսնում, նրա ինչպես է զգում, ինչպես է միաձուլված այս հողին, այս երկրին եւ այդ ամենից բացի նրա մտածելակերպը, կրթությունը, նրա ուրեմն արհեստավարժությունը, այդ ամեն ինչը տեսնելով ընդամենը մի քանի ժամվա ընթացքում։ Իհարկե դա չի նշանակում, որ աշկերտներս փակ պետք է մենք ուրեմն վստահենք ցանկացած մարդու կամ ասածների վրա հիմնվենք, շատ կարեւոր է, որպեսզի ընդունելի լինի եւ ընկալելի լինի եւ իրատեսական լինի ներկայացվող ծրագրերը։ Բոլորիս առաջ կանգնած է խնդիրը ձերբազատվելու այս հանցագործ ռեժիմից, այս բռնապետությունից, որը որ խոսքի ազատությունը, ազատ տեղաշարժի ուրեմն ազատությունը, մնացած բոլոր ազատությունները մեզ զրկել են, հա, մանիպուլյատիվ իրենց այդ մեթոդներով եւ ամեն ինչով ամենաբռնապետական երբևէ եղած ռեժիմն է եւ այն ապուշները, ովքեր որ պնդում են, որ այ տեսեք ինչ ազատություն է տվել, որ ինչ ուզում եք խոսում եք, նրանք ուղղակի իրենք երևի հայլու մեջ իրենց չեն տեսնում, իրենց պատկերը չեն տեսնում,
իրենք իրենց մերժում են, հայլու մեջ նայում են, տեսնում են իրենց պատկերը, բայց իրենք ասում են, որ դա ես չեմ, ուղղակի այդ աստիճանի իրանք մերժողական են իրականությանը։ Եվ այսպես հանդիպումները շարունակվելու են։ Մենք Կիրակի օրը շատ կարևոր գործ ունենք մեր հավատքի, մեր եկեղեցու պաշտպանությունն է։ Ես կարծում եմ, որ ոչ մի բան չի լինելու, քանի որ հավատացած եմ, որ ուշքի ենք եկել, հավատացյալ հայերը կգնան, կկանգնեն, կպաշտպանեն եւ հարկ եղած դեպքում կսատկացնեն բոլոր նրանց, ովքեր ոտնձգություն կփորձեն անել մեր հավատքի, մեր եկեղեցու նկատմամբ։ Եվ դա բառից բուն իմաստով եմ ասում կսատկացնեն։ Շատ հետաքրքիր ուրեմն խոսակցություններ ունեցա այսօր, զրույցներ ունեցա, մենք պետք է վերադարձնենք մեր ազգին, մեր երջանկությունը, որը մեզնից խլվել է։ Արդեն երկար տարիներ է, որ մեզնից խլվել է այդ երջանկությունը եւ մեզ ուրեմն խորթ այդ սովորություններն ու բաները մտցվել է, ասենք նախանձը, եթե հիշում եք, մենք այսօր զրուցում էինք այդ իմ նշած մարդկանցից մեկի հետ, մենք հիշեցինք, որ անկախ նրանից, թե ինչ էր աշխատում, ասենք, քո ծնողը, կարող է շատ բարձր պաշտոնի լինել, շատ հարգված մարդ լիներ, բայց գայս հետուն տեսնում էր, որ հարևանը, ասենք, էտում է խաղողները, նույնիսկ առանց հաց ուտել շուտ վերցնում էր, քանի որ ինքը մի քիչ ավելի ունևոր էր, քան թե հարևանը, կարծում էր, որ իր սեկատերը ավելի սուր է, շուտ հագնում էր սպորտային համազգեստը, ես իմ հորն եմ հիշում, վազելով իջնում էր ներքև օգնելու հարևանին խաղողները էտելու, կամ մեր ընկերներից մեկը այսօր մեծ զրուցում էի, հիշեցրեց, որ եթե որևէ մեկը, ասենք, բետոնային աշխատանք էր անում, ոչ թե այսօր նման նայում ես ու զանգում ես քաղաքապետարան, հələ եկեք տեսեք, ես ինչ բետոնային աշխատանք, լորիսները, էլի, լորիսները լցվել են, էլի, ամբողջ քաղաքը, ամբողջ երկիրը վերածեցին լորիսների, զարմանալի չի, որ լորիսի դերակատարը այսօր հենց այս շարքերում է, ովքեր որ այս պետությունը, այս երկիրը սարքեցին լորիսավան։ Զանգեմ հələ մի հատ գանտենան, ես ինչ բետոն է անում, ընդհակառակը բոլորը հարևաններով հավաքվում էին, բարեկամներով, ծանոթներով եւ արագ այդ բետոնային աշխատանքը անում էին, օգնում էին եւ իհարկե ում որ օգնում էին, նա էլ իր հերթին մյուսին էր օգնում։ Այդ բարի դրացիական այդ հարաբերությունները հարևանների միջև, անծանոթների միջև, հա, փողոցում պատկերացեք ինչ որ մեկը վիրավոր էր որևէ մի հայ աղջկա, ինչ կկատարվեր նրա գլխին, հա։ Ուղղակի փողոցում անցնող անծանոթները, ես հիշում եի, որ մեր Բաքում մի խուլիգան կար, որ խուլիգան ծնվեց, խուլիգան մահացավ, եկա մարդ էր արդեն 40 անց էր, բայց մեկը ինքը խուլիգան էր, կար այդ տեսակը, հիշում եք, որ տենց ծնվում էին խուլիգան, մեծանում, եկա մարդ էին դառնում, բայց մեկը նույն խուլիգանն էին մնում։ Անունը Խորոված էր այդ տղու։ Խորովածը, ասենք, նրա հետ շփումը լավ բանի չէր կարա տանել։ Մի անպայման մի պատմության մեջ կընկներ նրա հետ ցանկացած շփումի դեպքում։ Այդ աշճանի ինքը խուլիգան էր, այդ աշճանի ինքը ուրեմն բոր էր, այսպես ասած, բայց կերպար էր, ամբողջ ուրեմն թաղում գիտեին Խորովածին, իր մականունը Խորոված, բոլորը գիտեին Խորովածին։ Սկսած են ամենախելոք մարդկանցից, վերջացած ամենաչարաճճիներից, բոլորը գիտեին Խորովածնովը։ Բայց Խորովածը եթե հանկարծ քաղաքում տեսներ, որ այ Աստված չաներ, տեսներ, որ իրենց մայլի աղջիկից մեկին ինչ որ մեկը նեղացնում է, այդ իր խուլիգան հալով, այդ թասիբը որ կար էլի այդ ժամանակ նույնիսկ խուլիգանների մեջ, նա անպայման ոնց արա, մեր մայլի աղջկան, դու ով եղար արա, որ դու նեղացնես, կամ ձնագնդիկով որ իրար խփում էին, բան հանգարց մեկը մի քիչ 4 արքեր այդ ձնագնդիկը աղջիկին խփելու տենց հիմար մի հատ բան կար, որ ձուն էր գալիս, տղամարդիկ, եկամարդիկ ելնում են փողոց ձնագնդիկով աղջիկներին էին խփում, եւ հանգարց մեկը ինչ որ մի քիչ բանը սառույցը պինդ ձնագնդիկ խփեր կամ ցաված դեր կամ բան, ապա ամոթանքի բան է դառնում։ Մի խոսքով ինչ եմ ուզում ասել, որ փոխեցին մեզ։ Փոխեցին այդ օվերտոնի պատուհանով եւ այլով։
Հենց դա է վերադարձվելու մեր ժողովրդին, մեր ազգին։ Այդ բարիությունը, այդ իրար սիրելը, այդ ամեն ինչը, սա հատուկ մտածված ծրագրով այս պարակտիչ աշխատանքը կատարվեց, այս հանցագործ ռեժիմները եւ մանավանդ այս վերջի ռեժիմը այս ամեն ինչը ծրագրավորված արեց, որովհետեւ ներսից մեզ այս ախտը մեր մեջ, ուրեմն սփռելով մեզ պարակտեցին, մեկս մյուսին սիրելը վերածեցին ատելության եւ հենց դրա պատճառով է որ այսօր կարդում ես որ ինչ որ մի անաստված շունշան որդի, որը արդեն կորցրել է իր բոլոր մարդկային հատկությունները, ուրախանում է մեկ ուրիշի մահով։ Ես այդպիսի բան տեսած չկամ, ով ուզում է լիներ մահացողը, որ ամբողջ մի թաղամասում մարդ էր մահանում, բոլորը գիտեին, որ մահացել է եւ թաղամանը ուրեմն մարդիկ բոլորը գնում մասնակցում էին։ Գյուղեր կային, որ ընդհանրապես մարդիկ այդ գյուղերից 20 տարի առաջ արդեն գնացել էին, եւ բայց որ իմանում էին, որ իրենց գյուղից ինչ որ մեկը մահացել է, 90-100 տարեկան ինչ որ մեկը, բոլորը գալիս էին գնում էին գյուղ այդ թաղմանը մասնակցելու։ Եվ ես միշտ օրինակ եմ վերել ապարանում մոռացա գյուղի անունը, Քուչակ, սկզբից միջև ապարան հասնելը կարծեմ, հա, Քուչակում ես այդպիսի մի թաղման էի գնացել, ընկերներից մեկը քուչակցի էր, եւ որ տանում էինք հանգուցալին հանձնելու հողին, միջև գերեզմանոցը մի 300 մետր էսքով մի հատ գերեզման կար։ Մի հատ թակ, այսպես միայնակ գերեզման էր, զարմանալի էր, եւ ես մտածեցի, որ սա ինչ որ հատուկ գերեզման է, ու հարցեցի այդ ընկերոջս, ասեցի, այս հատուկ ուրեմն հերոսա կամ ինչ ասեց, չէ, ինչ ես խոսում, ասեց, էսի գյուղի կլավուզնիկն է։ Ասեցի ոնց գյուղի կլավուզնիկն է, բա ինչի աստեղ, ասում է գյուղացիները այնքան վատ մարդ էր ինքը, բոլորի վրա գրում էր բողոքներ եւ կլավուզաներ էր գրում, որ իրան չեն թողել, որպեսզի մնացած հանգուցյալների կողքին թաղի ընտանիքը, որ ընդեղ էլ մարդկանց չանհանգստացնի են աշխարհում։ Պատկերացնում եք, այնքան հազվագյուտ բան էր կլավուզնիկ, լորիսները այնքան քիչ էին, որ այդպես նույնիսկ մարմինը հողին հանձնելուց թույլ չեն տվել գերեզմանոցը ուրեմն բոլորի կողքը տանեն թաղեն։ Այդպիսի հետաքրքիր պատմություն, իսկ հիմա երևի այդ առանձին թաղեն մարդկանց, ովքեր որ լորիսություն չեն անում իր կյանքում։ Ինչպես եւ երեք ասեցի, ես եւս մեկ անգամ կոչ եմ անում։ Այս հանցագործ ուրեմն պարագլուխը, որ այսօր հայտարարություն արել, ընտրություններ, բան, այդ կապիկությունները, որ խաղում են, ահա տեսեք մարդ չի գնում, այս թատրոնը բան, այս ամեն ինչը վերջ ենք դնում, մոռանում ենք այդ հին նոր բան, այս կողմ ենք հավաքվելու ենք, իրար գլխի ենք հավաքվելու, խելացի, արեստավարժ, հայրենիքին նվիրված, ազգային շահերը, մնացած բոլոր շահերից առաջնային դասող, ազգային գաղափարողությամբ ուղղորդվող խումբ է ստեղծվելու, որը որ այդ անուն բան հեչ կարևոր չի, ինչ անուն կդնեն, այ էս ինչ ճակատ, այն ինչ ռաժմաճակատ, էս ինչի բան, սենց հաթաթ այդ փորձերը արվելը, չէ, սա լինելու է շատ հասարակ պարզ, ուրեմն արեստավարժ մասնագետներից խումբ, որոնք որ կմշակեն ծրագիր եւ այդ ծրագրով հանդես կգան եւ կկազմակերպվի մեկ ուրեմն վճռական ակցիա, որով վերջ կդրվի այս հանցագործ ռեժիմի գործունեությանը եւ երկիրը կդրվի ճիշտ ռելսերի վրա, կձևավորվի ժամանակավոր կառավարություն, որը կապահովի ազգային դիկտատուրա եւ մի վախեցեք ազգային դիկտատուրա բառից մի վախեցեք, որտեվ դուք այսօր աշխարհի ամենալպիրշ, ամենավտանգավոր դիկտատուրայի ռեժիմում եք ապրում, ինքներդ էլ ձեզ մերժում եք, որ այդպես չի, իրականում այդպես էլ կա։ Այսօր գերագույն գլխավոր հանցագործը գլուխ է գվում, որ բռնի ուժ չի կիրառվում, երբ որ տեսնում ենք, թե ինչ ուժով են նրանք թեկուզ սովորական ուրեմն եռաբլուրի այցը, մնացած այդ բոլոր երեկվա արուն լվա այդ ծեծու ջարդը, այդ օրենքները, որ հանում էին, որ եթե ճիշտը խոսած քեզ դատում են,
այդ տուգանքների այդ բռնապետական այդ ճնշումը մարդկանց վրա միշտ կախված պահելու ձեզ ուրեմն այդ վարկային այսօրվա գոյություն ունեցող այս սարսափելի ծրագրերը, բանկային ճնշումները եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչ ավելի մասնագիտական լեզվով մասնագետները ի ցույց կդնեն այդ ծրագիրները ներկայացնելուց։ Ես նորից կոչ եմ անում բոլոր մտահոգ հայերին, իրական հայերին, ուրեմն համախմբվել գաղափարի շուրջը, ոչ թե ինչ-որ անհատի կամ մարդու շուրջ, եւ այդ գաղափարի շուրջը այդ ծրագիրը արագ կազմի, արագ կանգնեցվի այս գահավիժումը դեպի անդունդը, մեր երկիրը, որ տանում է այս հանցագործ ռեժիմը, արագ մարդիկ պատասխանատվության կանչեն իրենց գործած սարսափելի մեր պատմության մեջ ամենաողբերգական ուրեմն հանցագործությունների համար, բոլորը ամեն ինչի համար պետք է պատժվեն։ Այսօր ես օրինակ եի բերում Քարվաճառում տեղի ունեցածը, երբ որ ամսի 10-ին հայտնի դարձավ, որ ընդամենը 3 օր հետո անառիկ քարվաճառը, որ ոչ մի մետր չէր զիջվել եւ որ հայտարարվեց, որ պետք է ուրեմն քարվաճառը հանձնվի 3-4 օրվա ընթացքում, սարսափելի քաոս սկսվեց, տղամարդիկ այդ ժամանակ գտնվում էին առաջնագծում տարբեր ուրեմն ֆրոնտի տարբեր հատվածներում, կանայք երեխաները տեղափոխվել էին ապահովության համար Հայաստան, տները անտեր եւ հաջորդ օրը բոլոր կոմունիկացիաները անջատվեցին, դա ուրեմն կազմակերպված գենոցիդ էր, տեղահանում էր հայության։ Քարվաճառը, անառիկ քարվաճառը, որ կարելի էր պահել մինչ օրս, ուրեմն մտածված, ծրագրավորված հանցագործ ձևով հանձնվեց թշնամուն, որովհետև այնտեղ եւ զորքն էր, ուրեմն այնպիսի կարգավիճակում, որ այնտեղ ոչ մի ձև չէին կարողանում թուրքերը, ոչ մի ձև չէին կարողանում ճեղքել պաշտպանությունը եւ արդեն վերջերս նույնիսկ չէին կարողանում լուրջ վնասներ ուրեմն պատճառել մեզ եւ ընդամենը փորձում էին ռմբակոծություններ անել տարբեր թիկունքային հատվածներում, որը նույնպես որևէ օգուտ չէր տալիս իրենց։ Կոմունիկացիաները, լույսը, ջուրը, ամեն ինչը անջատվեց Քարվաճառում, որպեսզի ապրելը դառնա այդ ցուրտ եղանակին, այդ մութ, այդ խավարի մեջ, ուրեմն տեղեկատվական ամբողջ, ուրեմն այդ բլոկադայի մեջ, մարդկանց թողելով մենակ, ճարահատյալ, խեղճ տղեկը ուրեմն ֆրոնտից վերադարձան եւ բացվեց սահմանները եւ թույլ տվեց ուրեմն այդ խուժան հերոսակա խմբերը, որպեսզի գան թալանեն մարդկանց տները, դա այն որ քրդերին էին անում, հա, առաջին գենոցիդի ժամանակ, ես չգիտեմ ովքեր են քրդերից էլ բետար էին, այն հայ ազգանունները, որոնք դրուժբաները բանը վերսած գավիժեցին ուրեմն հարցակվեցին Քարվաճառի վրա ու սկսեցին թալանել մարդկանց տներն ու ունեցվածքը, ստեղծելով այդ քաոսային իրավիճակը, ճանապարհները փակվեց, մարդիկ չէին կարողանում այդ ուրեմն խցանումներ, օրերով խցանումներ, ջուրը չկա, հեռախոսակապը չկա, այնպիսի պայմաններ ստեղծվեց Քարվաճառում, որ մարդիկ ուղակի ընդեղից պրծնելով փառք էին տալի Աստծուն, հա, ու այդ մարդկանց այդ անճարությունից օգտվելով այն սահմանագլխին, սոտքի սահմանագլխին այդ խուլիգանները կանգնած հավաքված մարդիկ, որ հազիվ մի քանի անասունը փրկված, հոգնած օրերով ոտքով այդ ցրտին քայլած իրենց անասունները հասցրած եւ ամեն անասունի համար 5000, 10000 ուրեմն գումար առաջարկելով թալանեցին այդ մարդկանց, էլ գենոցիդը ոնց անում, դա կազմակերպված գենոցիդ էր, որին ես վկա եմ եղել, իմ աչքերս են տեսել։ Եվ այդ ամեն ինչի համար կան պատասխանատուներ եւ նրանք պետք է պատասխան տան։ Կլինեն նրանք Արցախից, թե կլինեն նրանք Հայաստանի, ուրեմն Հանրապետությունից, բոլորը պետք է կանգնեն դատարանի առաջ եւ պետք է պատասխան տան։ Ես մենակ չեմ եղել, վաղը իմ գլուխը ուտելով էլ չեք բրծնելու այդ դատաստանից, բոլոր Քարվաճառի ամբողջ տարածքի Շահումյանի շրջանի գյուղերի այդ կազմակերպված գենոցիդի համար
պատասխանատուներ են լինելու։ Պատասխանատուներ։ Պատերազմը այդքան ուրեմն վնաս չտվեց այդ շրջանին, որքան որ վնաս տվեց այդ ներքին թուրքը եւ բոլորը թալանչիներից բռնած ձեզ եմ ասում թալանչիներ դուք լավ գիտեք ով եք դուք եւ ձեր կազմակերպիչները եւ հոսանքած զրկողները եւ մեծ ջուրը կտրողը եւ կոմունիկացիոն եւ հեռախոսային անտենաները քանդողները բոլորը մի անգամ պետքա լինի ազգային դատարան հազարավորներ պետքա նստեն ուրեմն հազարավորներ պետքա նստեն մի անգամ պետք է արդարությունը այս երկրում ուրեմն լինի որպիսի պատմությունը հերթական անգամ մեզ նման փորձության չտանի եւ երբ որ մենք պատժենք իրական մեղավորներին եւ հողանձնողներին եւ այդ գենոցիդի մասնակիցներին ովքեր որ հայ ազգի նկատմամբ այդ գենոցիդը կատարեցին այստեղ հենց մեր յենիչերները դրանք որ պատժվեն արտաքին թշնամու հետ շատ ավելի հեշտ կլինի ուրեմն պայքարել ներսիցա որ մեզ հաղթել են այսօր թիկունքիցա որ մեզ սպանել են այսօր եւ թիկունքիցա որ մեզ հարվածեցին եւ թիկունքի ուրեմն այդ դավադիր ծրագրի պլանավորված այս պատերազմ հողերը հանձնելու պատերազմի միջոցով կարողացան մեզ հայրենազրկել որտեվ Արցախը դա Հայաստանի գոյության երաշխիքն էր ոչ թե Հայաստանն էր Արցախի գոյության երաշխիքը, այլ ես պարզ ասում եմ ձեզ, Արցախը դա Հայաստանի գոյության երաշխիքն էր։ Եվ Արցախը հանձնելով մենք զրկվեցինք մեր գոյության երաշխիքից։ Եվ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի այդ երաշխիքը վերականգնենք։ Իսկ դրա համար մենք օր առաջ պետք է ձերբազատվենք այս ամբողջ ողբերգության հեղինակներից եւ նրա այդ ողբերգությանը կամա թե ակամա մաստակից եղածներին։ Այսօր տեսնում եմ արդեն շատերին, որ փորձում են ուրեմն ցեղ շպրտել եւ այսպես Նիկոլին սխալ հանելով փորձում են իրենց մեղքերը լվանալ։ Չի ստացվելու։ Ամեն մարդ պատասխան է տալու իր կատարած ուրեմն մեղքերի համար, հանցանքների համար։ Բոլորը հատ առ հատ պատասխան են տալու եւ սա կարող եք ընդունել որպես սպառնալիք, ինչ ուզում եք ընդունեք։ Ես չեմ լինի, մյուսը կլինի, չեք ազատվելու, այս անգամ չեք ազատվելու, վրեժ լինելու է, վրեժ լինելու է, վրեժ մեր կորցրած այդ սերուցքի, ազգի սերուցքը, որ տարան և մտածված կոտորեցին, ես եվս մի անգամ կրկնում եմ, ամբողջ իմաստը, որ ուրեմն կամավորներով որոշեցին համալրել առաջնագիծը ոչ թե ուրեմն մոբիլիզացիան, ինչու դադարեցին զորակոչը։ Ամբողջ իմաստը նրանում էր, որովհետև երեք որ ես ասում եի 90%-ը բանակից թռած են, հենց այնպես չի ասում, կա, այդպես էլ կա։ Այդ 90 թռածին, 90%-անոց թռածին ղեկավարելը հեշտ է, որտեղ նրանք փորձելու են, այսօր հարցում են ասում են, բա ինչ են ոստիկանները սուս մնացել եւ չեն խոսում իրենց այդ կոտորածի մասին, որ Շուշիում տեղի ունեցավ այդ մշակույթի տանը։ Ասեմ ինչու, որտեղ այնտեղ լիքը մեղավոր կա, որտեղ նրանք հրաժարվել են գնալ ուրեմն առաջնագից, այնտեղ վեճ է եղել եւ այլն, եւ մեկը մյուսի քամակը ծածկելու համար գերադասում են սուս մնալ։ Հետո ինչ որ իրանց ընկերներից 22 հոգի կոտորվել են։ Եթե ճշմարտությունը դուրս գա, թեկուզ հետնել պարզվի, որ այս ինչ բան է այո, նրանք այսօր շատ մեծ ջանասիրությամբ կպայքարեն Նիկոլին պաշտպանելու համար, որտեղ Նիկոլը իրենց ամոթը թաքցնողն է։ Այն ինչից նրանք պետք է ամաչեն։ Կապ չունի խաբելով են տարել եւ չեն տարել, հայ մարդուն, ոստիկանին մանավանդ։ Եթե տարել են ու ասել են, որ թեկուզ խաբելով, ամոթ ձեզ, որ ձեզ ստիպված են եղել խաբելով տանել թեկուզ։ Եթե այդպիսի բան եղել է, դա ամոթ է, որովհետև դուք պետք է ուղղակի հպարտանայիք, որ ձեզ տարել են ու փոխանակ Շուշիում փողոցում, ասենք, մարդ բռնելով զբաղված լինեիք, որտև կային, ես տեսել եմ այդ ոստիկանների, ովքեր որ շատ ուրախ էին, որ իրանց նշանակել էին, ասենք, մարդ բռնելու, հենց քարվաճառում։ Փոխանակ այդ
հուշկու այդ դեմքերը ասես գնային ու մեր տղեկող կանգնեին, իրաց դրել էին փողոցում, ասում էին ով փորձում է փախնել բռնեք։ Եվ նրանք էլ արդից օգտված շատ առիթավորված, հա, այդ տամոժնիկներ, ոստիկաններ դրանց նշանակել էին փոխանակ ֆրոնտ տանելու են, խեղճ գյուղացիներին տալել էին ֆրոնտ, իսկ դրանց նորից թողել էին, որպեսզի իբր կարգու կանոն էին պաշտպանում, իրականում մարդ էին բռնում եւ մարդը, որ 20 օր ծառայած, հոգնած, հերթափոխի գնում է, կարող է բռնեին, օրով պահեին, ասեն, թուղթ չունես, ախպեր ջան, չենք թողում հետ գնաս Հայաստան։ Այդ բանակից թռած, այդ ֆրոնտից փախած է, բռնում էր 20 օր, ուրեմն շրջապակումից նոր դուրս եկած այդ հոգնած մարդուն, մի հատ էլ ասում էր գնա հետ Ստեփանակերտ, թուղթ տան, որ դու 20 օր կռվել ես, որ քեզ թողենք հետ գնաս Հայաստան։ Այդ գալուց այս Շանթուլա, այդ տղեն, որ կամավոր գալիս էր, ինչի՞ չէր բռնում, ասում ես ուր ես գնում, թուղթը տուրա, որ գնում ես։ Այնքան բան կա, այնքան մանրուքներ կա, դուք էստես նստած ես էկրանների մոտ, այդ ամեն ինչից ծանոթ չեք, դրա համար պետք է այնտեղ լինեիք, որ տեսնեիք։ Եվ նաև ես ձեզ պատմել եմ, որ այսօր դուք տեսնում եք ինչ-որ մեկը, որ վիրավոր ոտքով գալիս է ու սկսում է գոռալ, որ ես Նիկոլը չներմեռնեմ, Նիկոլի ջանին բան։ Գիտեք, ես կոնկրետ, ես բուժօգնություն եմ ցույց տվել այդ տես մեկին, որը որ փախնելուց երկու հոգով հենց մեր մոտ փողոցում ընկան, մեկը ոտքը կոտրեց, պոկվեց համարյա, մյուսը տեղում մահացավ եւ հիմա այդ ոտքը կոտրածը, որպեսզի չբացահայտվի իր ուրեմն դեզերտիր լինելը, նա հնարավոր է նաեւ այնտեղ այդ բաների մեջ գոռում է, որ կեցը Նիկոլ Փաշան։ Այնպես որ ոչ ձեր ուրեմն վիրավորված լինելը բերեք, ոչ էլ նույնիսկ շատ դեպքերում, որ ասում են, որ գիտեք ինչ կա, պետք է հարգել զոհի ուրեմն զոհերի ծնողներին եւ իհարկե պետք է հարգել, ոչ թե պետք է հարգել, պետք է խոնարհվել, բայց եթե ես տեսնեմ, որ զոհի ծնողը օգտագործում է իր որդու այդ զոհողությունը օգտագործում է արդեն ուրիշ շահերով, իմ մոտ նա չի կարող հարգանք առաջացնել, նույնիսկ եթե նրա որդին զոհվել է, ուրեմն նա վաճառում է իր որդու, ուրեմն այդ զոհողությունը որևէ շահադիտական նպատակով կլինի դա այս իշխանության կամ ընդդիմության կամ մյուսի, եթե շահարկում է իհարկե, եթե կան այդպիսիները, ես ոչ թե ասում եմ, որ բոլորին, այլ նկատի ունեմ, եթե այդպիսիները հայտնվեն, որոնք ինչ-որ ինչ նպատակով կօգտագործեն իրենց զոհված ուրեմն հերոս որդիների հիշատակը, դա էլ է անընդունելի իմ համար, և եթե ես չեմ զոհվել, կամ չի զոհվել իմ որդին, որը դեռ անչափահաս է, կամ չի զոհվել իմ եղբորս որդին, որ հիմա էլ հենց ծառայում է, առաջնագծում կանգնած է, դա չի նշանակում, որ ես պակաս ուրեմն իրավունք ունեմ իմ ազատության և իմ ուրեմն որդու և իմ ընտանիքի ապագայի համար իմ ձայնը բարձրացնելու։ Ոչ ոք չունի ինձանից շատ իրավունք։ Նույնիսկ եթե, ասենք, ցավոք սրտի ինչ-որ մեկի որդին զոհվել է և իմ որդին չի զոհվել, դա ոչ մի ձև իրավունք չի տալի մեկին մյուսից ավել ուրեմն ազատության իրավունքներ երբեք չի տալիս։ Դա ականջների տողարեք։ Նույնիսկ ոչ մեկ թող ինձ չգա չասի, որ ես լռեմ կամ սուս մնամ, որովհետև իր որդին զոհվել է կամ որովհետև իր որդին գերի է, ձեզնից ոչ պակաս եւ ձեր որդու մահն ենք ցավում եւ ձեր որդու ուրեմն գերի ինքնելը, բայց հավատացեք, որ հենց ձեր համար է արվում, որտեղ ձեր որդուն սպանողին, ձեր որդուն գերի հանձնողին օր առաջ ուզում ենք հեռացնենք ուրեմն իշխանությունից, որպեսզի այդ դավաճանը կանգնի դատաստանի առաջ։ Եղավ, այնպես որ այդքան էլ պետք է ուղիղ խոսալ մարդկանց հետ։ Պետք չի ձևեր թափել, որ իբր թե վայ, եթե գերու մասին է խոսքը, եկեք ճշմարտությունը չասենք, եկեք պատլիզվցելնենք, ցույց տանք, որ մտում հա էլի, ասենք ձևի համար ասենք, որ առաջնայինը էս է, այն է, իհարկե առաջնայինը մեր տղեկի վերադարձն է, բայց եթե այսօր ես գտնում եմ, որ այս իշխանությունը օր ավել մնալով ավելի ուրեմն անհավանական է դառնում ձեր որդու վերադարձը, դուք իրավունք չունեք ինձ ասելու, որ ես այդ մասին պետք է լռեմ։ Այնպես որ սիրելի հայեր, հարգելի ընկերներ, պետք է համախմբվենք գաղափարի շուրջ։
ոչ թե անձի շուրջ, ոչ թե պետք է նշանակենք, որ մեր տեխնացուն, Կարապետ Վարդանյանն է, անպայման կլինի մարդ, որը կղեկավարի, կլինի խումբ, որը կղեկավարի, խորհուրդ, որը կղեկավարի, մանավանդ կլինի ժամանակավոր կառավարություն, որը կհաստատի կարգ ու կանոն, կապահովի արտաքին եւ ներքին անվտանգությունը եւ կստեղծի այնպիսի մթնոլորտ հանգիստ երկրում, որպեսզի ձևավորվի կառավարման նոր մոդել եւ անպայման այս կուսակցական գերությունից կազատի երկիրը, այսինքն որ պետք է անպայման լինեն կուսակցական ընտրությունները, որ անհատ թեկուզ վունդերկինդ հայերը, եթե կուսակցական որևէ ցուցակում չլինեն, իրավունք չունենան մասնակցեն երկրի կառավարմանը, այդ խոչընդոտը կհեռացվի, ինչպես է կոչվում, համամասնական կլինեն, թողելի կուսակցությունները մասնակցեն, բայց ամեն մարդու անհատ որպես իր գործունեության եւ իր ծրագրերով պետք է ընտրեն եւ պետք է եթե մեծամասնություն կհավաքի որևէ կուսակցություն, թող հավաքի, բայց չպետք է ցուցակով, չպետք է մենք ընտրենք կուսակցություն, մենք պետք է ընտրենք անհատների, որտեղ մենք շատ փոքր երկիր ենք, որպեսզի կուսակցություններ ունենանք։ Մեր մոտ պետք է անհատները, անհատների, խելքերի, ուղեղների ժողով պետք է լինի, որպեսզի կարողանանք այն որ ասում են էշը ցեխից հանենք։ Շատ բարդ ու դժվար ծրագիր է։ Ով որ կստանձնի այս պատասխանատվությունը, նրանք իրոք հերոսներ կլինեն։ Հետագայում շատ ժամանակ անց նրանց անունները կգրվեն պատմության մեջ որպես հերոսներ, եթե նրանց հաջողվի մեր երկիրը հանել այս ծանր իրավիճակից։ Բայց ես հավատում եմ, որ դա հնարավոր է։ Հնարավոր է միայն այն դեպքում, երբ որ մենք այդ կարծրատիպերից հրաժարվենք։ Հիմա տեսեք, եթե հիմա բոլորը ասում են, այս հներն են ուզում հետ գան, այս էլ նորերի բարեկամներն են, բայց հիմա էլ գիտեք ինչ է լինելու։ Եթե բերեն, ասեն, որ սա Վարդան Կարապետյանն է։ Վարդան Կարապետյանը ունի այսքան տարիների ուրեմն տնտեսագիտության մեջ այսպիսի փորձ, եւ այլն, ասում են, ով են, սրանք ով են ախպեր, սրանք որտեղից հայտնվեցին, Ես խիպետի սրան հետ համընտրեմ, սկի չեմ իմանում ով է, էդի եթե դու ընտրությունը թողում ես այսպես կոչված ժողովրդի, եւ դրա համար ոչ թե սրան ու նրան են ընտրելու, այլ ընտրելու են ծրագիր, իսկ որպեսզի մարդիկ հասկանան, որ ընտրում են ազգային ծրագիր, որոնք ուղղորդվում են ազգային գաղափարախոսությամբ, դրա համար պետք է ժամանակ, եւ այդ ժամանակը կապահովի հենց ժամանակավոր կառավարությունը, որը դուրս կշպրտի այս հանցավոր ռեժիմը իշխանությունից, կկանգնացնի նրանց դատաստանի առաջ, կստանձնի պատասխանատվությունը 1 թե 2 տարի է, դա նույնպես պետք է ուրեմն լինի շատ խելամիտ ժամանակ, երկրում կարգավորի կարգ ու կանոն կմտցվի երկրում, եւ այդ կարգ ու կանոնի պայմաններում, հանգիստ պայմաններում, երբ որ ամեն մարդ զբաղված կլինի իր գործով, կներկայացվի այդ ծրագրերը եւ մարդիկ հանգիստ կգնան ընտրությունների առանց կռապաշտական ուրեմն այդ նկարտումների, այդ կռապաշտական այս ստրկությունից վերջապես կազատվենք, որ այս կամ այն կուրքը, հա, որ եթե Նիկոլը չելով, բայելով, էլ Հիսուսը, էլ ես իմ ինչ այլ ամոթել է դուք ուզում եք ուրեմն դուք հայտարարեք, որ իսկականից այս ազգի արգանդը չորացել է եւ մի Նիկոլա ծնվե, եթե Նիկոլը չի ուրեմն Սերժը, եթե Սերժը չէ ուրեմն Պողոսը, եթե Պողոսը չէ Պետրոսը եւ այլն, հա? Ասենք այդքան մենք ուրեմն ամբողջ աշխարհին մարդ ենք մատակարարում ու մենք մեզ ղեկավարելու համար մարդ չունենք, ուզում եք ասում եք։ Լավ է լինելու, շարունակելու ենք հանդիպումները, շատ արագ ձևավորելու է խումբ, եւ այդ խումբը շուտով հանդես կգա արդեն ոչ թե ես ձեր գլուխը կտանեմ խոսալով, այլ շատ խելացի այսօր արդեն հանդիպել եմ, այդ խելացի մարդիկ կհամախմբվի այդ գաղափարի շուրջը, ազգային ծրագրի ուրեմն կազման աշխատանքներով կզբաղվեն, կներկայացնեն ձեզ ծրագիրը եւ ինչ անելը եւ վերջապես ձեզ ռեալ կներկայացվի ինչ է պետք անել եւ մենք միասին անպայման ոտքի են կանգնելու եւ ոչ միայն ոտքի են կանգնելու, ավելի լավ է լինելու քան առաջ։ Ժամանակ կքաշի, սերունդ պետքա ուրեմն դաստիարակվի ճիշտ
Ունենք ոսկի սերունդ, այնպես չի որ վատն են, այդքան փչացրեցին մեր սերունդները իրենց սերիալներով, իրենց այլասերված ուրեմն բաներով, բայց մենք տանը կան եղել են ու կլինեն այն հայերը, ովքեր չնայելով այդ ամբողջ այդ Օվերտոնի պատուանի այդ մեթոդները եւ այլն, իրենք տունը ճիշտ հայեր, ճիշտ ուրեմն հայրենանվեր մարդիկ են դաստիարակել, ինչպես նժդերանում սկզբից պետք է մարդ լինես, հետո հայ եւ այդ մարդ չես կարա դու վատ մարդ լինես ու հայ լինես, հայը վատը չի լինում։ Այդքան բան, պինդ եղեք, չհուսահատվեք, երբեք ուրեմն մի տրվեք այդ ամբողջավարման ուրեմն մի վախեցեք, վախը հատուկ չէ հային, իզուր չի որ վախ բառը մենք երկու դեպքում ենք օգտագործում, մեկ էլ զգացումը որ ունենք, որ երբ որ սարսափում ես ինչ-որ բանից, մեկ էլ երբ որ ցավ ես զգում, գոռում ես վախ։ Այն նենց մի արեք, որ մի վախը այն մյուս վախը բերի, վախը տեղով ցավ է եւ վախկոտությունը մեզ հատուկ չէ։ Այնպես որ լավ եղեք սիրելիներս, ամեն օր հանդիպելու ենք, ամեն օր խոսելու ենք եւ արդեն ոչ միայն ես, այլ են նվիրյալ հայորդիները, ովքեր կմիանան այս ազգի փրկության ծրագրին։ Մնացած այդ ուրեմն այսօրվա այդ լոլոները, որ հերթական անգամ այդ հանցագործ ղեկավար կոչվածը ձեզ պատում էր այդ ընտրությունների այդ խաբեությունը, այդ ամեն ինչը, որ նա փորձում է ինչ որ ձգել իր այդ խղճուկ գոյությունը, դա չի հաջողվելու։ Այդքան բան, չընկճվեք, մի